Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը հերթական աշխատանքային շրջայցի ընթացքում հետևել է քաղաքապետանի 2013 թվականի ծրագրերով Աջափնյակ վարչական շրջանում իրականացվող աշխատանքների ընթացքին։ Քաղաքապետին ներկայացնելով բակային տարածքներում ընթացող բարեկարգման համալիր աշխատանքներն ու նախատեսվող ծրագրերը, վարչական շրջանի ղեկավարը զեկուցել է, որ դրանք ընթանում են սահմանված ժամանակացույցի համաձայն։ Շինարների 15:1, 15:2 և Հալաբյան 51-53 շենքերի բակերում տարածքներն արդեն նախապատրաստվում էին բարեկարգման։ Ծրագրի համաձայն բակային այս տարածքները կդառնան հանգստի յուրօրինակ կենտրոններ՝ կահավորված նստարաններով, զրուցարաններով ու ժամանակակից խաղային ատրակցիոններով։ Բակային այս տարածքներն ապահովված կլինեն նաև արտաքին լուսավորությամբ ու ոռոգման նոր համակարգով։ Բնակիչներն իրենց գոհունակությունն ու շնորհակալությունն են հայտնել քաղաքապետին բակերի բարեկարգման համար, ընդգծելով, որ անհամբերությամբ են սպասում աշխատանքների ավարտին ու բարեկարգ բակ ունենալուն։ Քաղաքապետ Տարոն Մարգարյանն էլ մեկ անգամ ևս շեշտել է, որ քաղաքապետանի ծրագրային բոլոր դրույթներն ուղված են հարմարավետ ու գրավիչ մայրաքաղաք ունենալուն։ Այս համատեքստում հանձնարվել է ամենօրյա ազգողության տակ պայել վարչական շրջանում ընթացող բարեկարգման և կանաչապատման աշխատանքների կատարման ընթացքը։ Քանի որ մեր ծրագրերում ոչ թե միայն բակային տարածքների բարեկարգումն է, նաև հանգստի գոտիներ և պուրակներ ստեղծելը, Աջափնյակ վարչական շրջանում ևս մի քանի հանգստի գոտիներ և պուրակներ կստեղծվեն։ 2012 թվականի համար կրկնապատկենք Աջափնյակում բակերի բարեկարգման աշխատանքները։ Շրջայցի շրջանակում քաղաքապետը ծանոթացել է նաև Երևանի քաղաքապետանի և հայ-ռուս գազարդ փակբաժնետիրական ընկերության համատեղ նախաձեռնությամբ Աջափնյակ վարչական շրջանի 16-րդ թաղամասի բազմաբնակարան շենքերի գազիֆիկացման ծրագրի ընթացքին։ Պատասխանատուները զեկուցել են, որ ժամեր առաջ արդեն իսկ ապահովել է թաղամասի 18-րդ շենքի գազամատակարարումը։ Այցելելով շենքի բնակարաններից մեկը, քաղաքապետ Տարոն Մարգարյանն անձամբ է շնորհավորել տանտերերին բնակարանը բնական գազով ապահովելու կապակցությամբ։ Ծրագրի ավարտից հետո ընդհանուր առմամբ շուրջ 3600 բնակարաններ կապահովվեն գազամատակարարմամբ։ Վերջին 20 տարվա ընթացքում անընդհատ այս հարցը բարձրացվել էր, որ 16 թաղամասի 29 բազմաբնակարան շենքերը գազաֆիկացվեն։ 2013 թվականին կառավարության կողմից ֆինանսավորվեց և հարուստ գազարկի հետ բանակցության արդյունքում համագործակցություն եղավ և սկսվեցին աշխատանքները։ Արդեն աշխատանքների ընթացքի մեջ են 29 բազմաբնակարան շենքերից մեկ շենքը արդեն գազաֆիկացված է և ըստ սահմանված ժամանակացույցի մնացած բազմաբնակարան շենքերը ևս կգազաֆիկացվեն։ Շրջայցի շրջանակում քաղաքապետը ծանոթացել է նաև Սիսակյան 18 և 20 շենքերի նոր կոյուղագծերի անցկացման աշխատանքների ընթացքին։ Երևանի զարգացման ծրագրերում որպես գերակայություն առանձնացնելով 4 աստիճանի վթարային շենքերում ապրող բնակիչների խնդիրը, քաղաքապետ Տարոն Մարգարյանի նախաձեռնությամբ շինբարեկարգման տարեկան աշխատանքներում ներառվեց նաև 4 աստիճանի վթարայնության շենքերում ապրող բնակիչների նոր բնակարաններով ապահովելու սոցիալական կարևոր նշանակություն ունեցող ծրագիրը, որի մեկնարկն արդեն տրված է։ Աշխատանքային շրջայցի շրջանակում քաղաքապետ Տարոն Մարգարյանը հետևել է Սիսակյան 22 և Մարգարյան 37 հասցեներում նոր բազմաբնակարան շենքերի կառուցման ընթացքին։ Երևան քաղաքում 4 կարգի վթարային շենքերը թվով 10 են և մեր համար իրականում լուրջ խնդիր է և ուշադրության կենտրոնում է թե քաղաքապետարանի, թե Հայաստանի Հանրապետության կառավարության և հայեցակարգ է մշակվել կառավարության կողմից, որ այդ խնդիրային լուծում տանք և 2013 թվականին շինարարական աշխատանքները ավարտին կհասնեն և մոտ 220 բնակարան մեր 4 կարգի վթարային շենքերի բնակիչներին կհանձնենք։